Առաջինը Հայաստանում Nest Կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք ինչ անել եւ ինչպես անել թեմայի քննարկումների շարքը եւ այսօր մեր հանդիպման թեման իհարկե առաջի հերթին դա սպասվելի քննություններն են եւ այս նախընտրական շրջանում մի շատ կարեւոր իրադարձություն, որ տեղի ունեցավ, այն է, երբ Միացյալ Նահանգները, իդեմս նախագահ Բայդենի ապրիլյան ուղերձում, ամենամյա ուղերձում այս անգամ կիրառեցին հստակ եւ միանշանակ ցեղասպանություն, հասկացությունը այն իրադարձությունների գնահատականի համար, որոնք տեղի են ունեցել արդեն մեկ դար եւ ավել ժամանակի անցել այդ իրադարձություններից, եւ ահա Միացյալ Նահանգները, որ այն ժամանակ ցեղասպանության տարիներին շատ կարեւոր օժանդակություններ են ցուցաբերել Հայաստանին, երբ Հայաստանում արևելյան Հայաստանի տարածքում, ներկայիս Հայաստանի տարածքում բացվել էին մանկատներ, որբանոցներ, եւ այդ որբանոցներում իրենց օթևանը ստացան հազարավոր ցեղասպանությունից մազապուրջ եղած որբեր, այդ թվում իմ պապս, ով որբանոցի, Ալեքսանդրապոլի որբանոցի սանիկներ, եւ այդ որբանոցում գտնվելիս 12 տարեկան, այո, երեխա, խմբագրում էր, Համո Հովանիսյանը խմբագրում էր արձիվ Վասպուրականի պատի թերթը, հետագայում դարձավ ավանգարդ թերթի առաջի խմբագիրը, հիմնադիր խմբագիրը, իսկ հետո Խորթային Հայաստան մայր թերթի խմբագիրը, եւ զոհվեց 37 թվականին, մազապուրծ լինելով երիտ թուրքերի յատաղանից, այնուամենայնիվ զոհվեց, ինչպես եւ բազմաթիվ արևմտահայեր ստալինյան բռնությունների տարիներին, երբ ռեպրեսիաները առանձնահատուկ դաժանությամբ էին իրականացվում հենց Հայաստանում, եւ հիմնական մեղադրանքը, որը ներկայացվում էր այսպես կոչված ժողովրդի թշնամիներին, այն էր, որ իրենք տուրք են տալիս հայկական նացիոնալիզմին, հայկական նացիոնալիզմը հիմնական մեղադրանքն էր։ Ահա, Վասիկ, 100 տարի անց Միացյալ Նահանգները այսօր աշխարի միակ գերտերությունը ճանաչեց ցեղասպանությունը արդեն ոչ միայն կոնգրեսի զույգ պալատների մակարդակով, այլ նաև Միացյալ Նահանգների նախագահի Ջո Բայդենի մակարդակով, այսինքն գործադիր եւ օրենսդիր իշխանությունները միահամուռ են այս հարցում, որ այն, ինչ կատարվել է 100 տարի առաջ, ցեղասպանությունը, եւ այս իրադարձության կարեւորումից ես այսօր սկսեցի իմ ելույթը, որովհետև այն ծրագիրը, որը ես պատիվ եմ ունեցել շարադրելու ձեր առջև, ահա, Վասիկ, արդեն այսօր 15-րդ մեր հանդիպումն է, այն ծրագիրը, որը ես ներկայացրել եմ ձեզ, ուղղակիորեն առնչվում է այն որոշման հետ, որը կայացրել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը, բնութագրելով 100 տարի առաջ կատարվածը որպես ցեղասպանություն։ Սա չափազանց կարևոր է, որովհետև մինչև հիմա նախագաները օգտագործում էին
մեծ եղեն, կոտորածներ, ջարդեր, այդ որակումները, բայց ցեղասպանությունը ցույց է տալիս, որ սա իսկապես հանցագործություն էր, մարդկայնության դեմ գործված հանցագործություն էր, որը լիովին համընկնում է այն բնութագրությունների հետ, որոնք տրվում են ցեղասպանության ոճերին 1948 թվականին ՄԱԿ-ի կողմից ընդունված ցեղասպանությունների ոճերի ուրեմն դատապարտման եւ կանխարգելման մասին կոնվենցիայում եւ այսօր ես սկսեցի իմ ելույթը իմ այս քննարկումը, այս քննարկման թողարկումը այս կարևոր փաստի արձանագրմամբ, որովհետև այն ծրագիրը, որը ես շարադրել եմ ձեզ, ուղղակիորեն կապված է ինչու, որովհետև այն ծրագիրը մեր այս իրավիճակից դուրս գալու, մեր ազգային անվտանգությունը ամրապնդելու, ազգ բանակի ստեղծման ծրագիրը ուղղակիորեն պայմանավորվում է հենց այդ ցեղասպանության իրականության արձանագրման վրա, ինչու, որովհետև մեր այսօրվա դրությունը, մեր ազգային անվտանգության ապահովման ժամանակակից խնդիրները ուղղակիորեն պայմանավորված են այն ժառանգությամբ, որը 21-րդ դարում փորձում են վերակենդանացնել մեր երկու ախոյան հարևանները՝ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Այդ ժառանգությունը կոչվում է նեո-օսմանիզմ եւ Թուրքիայի նախագահ Էրդողանը իր պաշտոնավարության տարիներին փորձ է անում սինթեզել նեո-օսմանիզմը եւ թուրքիզմը, նեո-օսմանիզմը եւ քեմալիզմը մի նոր սինթեզման շրջանակներում, որը ուղղակիորեն սպառնում է մեր ժողովրդի անվտանգությանը, Այսինքն նեո-օսմանիզմի եւ թուրքիզմի սինթեզումը դա այն մարտահրավերն է, որին մենք ստիպված ենք դիմակայել 21-րդ դարում, ինչպես 20-րդ դարում մեր նախնիները, մեր պապերը ստիպված էին դիմակայել ուրեմն Օսմանյան կայսրության կողմից որդե գրված ցեղասպան քաղաքականությանը, հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպան քաղաքականությանը։ Իմ ծրագրում ես առաջարկում էի անհապաղ վերանայել ազգային անվտանգության ռազմավարությունը, որը մեզանում ընդունվել է հունիս ամսին ազգային ժողովի կողմից եւ որը կոչվում է դիմակայուն Հայաստանը փոփոխվող աշխարհում, այդպես է կոչվում այդ ռազմավարությունը, որը ընդունվել է անցած տարի հունիս ամսին, եւ դրանից ընդամենը 3 ամիս հետո մենք ստիպված էինք դիմակայել պատերազմին, ագրեսիային, որը իրականացվել էր Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եւ որը իրականացվել էր իգիլի ահաբեկիչների մասնակցությամբ, վարձկան ահաբեկիչների մասնակցությամբ, եւ այդ 44 օրերը ցույց տվեցին, որ Հայաստանը ավաղ դիմակայուն չէր եւ որ այդ ազգային ռազմավարության հայեցակարգը, որը ընդունվել է հունիս ամսին, սին է եւ մերկապարանոց, այդ ազգային անվտանգության հայեցակարգի հիման վրա իրականացված միջոցառումները մեզ համար որևէ դրական արդյունք չունեցան,
Եվ երբ այսօր նայում ես այդ ազգային ռազմավարության հայեցակարգը, իսկ ես այն ժամանակ էի դեռ ասում, որ դա ուրեմն մեծ թերություններ ունի, քանզի այդ հայեցակարգում ընդհանրապես չկա ոչ Արցախի վերաբերյալ պատշաճ, այսպես ասած, պատշաճ անդրադարձ, ոչ ցեղասպանության, ոչ այն հնարավոր Թուրքիայի միջամտությանը դիմակայելու, ընդհանրապես Թուրքիայի մասնակցությունը Ադրբեջանի կողմից հնարավոր պատերազմական գործողություններին չէր էլ դիտարկվում որպես ակտուալ մարտահրավեր։ Եվ այս թվում է, թե պատերազմից հետո, որը մեզ համար ունեցավ ողբերգական հետևանքներ, եւ այդ հետևանքներին պատերազմում մեր պետության կրած պարտության հետևանքները մենք այսօր էլ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ ստիպված ենք տեսնել եւ ստիպված ենք դրանց անդրադառնալ այդ հետևանքներին։ Այդ հետևանքները կարծես թե ակնհայտորեն պետք է որ ստիպեին մեր քաղաքական վերնախավին անհապաղ ձեռնամուխ լինել նոր ազգային ռազմավարության ընդունման, որդեգրման խնդրի լուծմանը։ Եվ ես արդեն 3 ամիս շարունակ բոլոր ինձ հասու ամբիոններից դիմում եմ ազգային ժողովին, դիմում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, առաջարկելով հրավիրել արտահերթ նստաշրջան եւ այդ արտահերթ նստաշրջանում քննարկել եւ ընդունել նոր ազգային ռազմավարության նոր հայեցակարգ։ Եվ չնայած իմ շարունակաբար հնչեցվող ինձ հասու բոլոր ամբյոններից հորդորներին եւ հիմնավորումներին առ այսօր փաստորեն որևէ քայլ չի արվել այդ ուղությամբ, չնայած արդեն անցել է համարյա կես տարին կլրանա, ինչ մենք դիմակայում ենք այն վտանգներին, որոնք ուղղակիորեն կապված են մեր պետության պարտության հետ այդ մարտահրավերները, այդ սպառնալիքները, որոնց մենք այսօր յուրաքանչյուր օր ստիպված ենք դիմակայել։ Եվ այստեղ է, որ մենք պետք է ընդունենք այն, որ կարծես Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչումը, Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության ճանաչումը մեզ կարծես թե եկավ հաստատելու այն ծրագրի, որը ես առաջարկում եմ, կարևորությունը եւ իրատեսությունը, որը պետք է որ այսուհետև դառնա ավելի ցցուն եւ ավելի ակնհայտ բոլորի համար, որովհետև ես առաջարկում էի ազգային ռազմավարության մեր հարիցակարգում ամրագրել հատուկ կարգավիճակ այն երկրների համար, որոնք ճանաչել եւ դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Այն է այդ երկրները, այդ երկրներին օժտել մեր ազգային ռազմավարության հայեցակարգով, մեր ռազմավարական գործընկերը հանդիսանալու իրավունքով, ճանաչել այդ երկրները մեր ռազմավարական գործընկերներ, այն երկրներին, որոնք ճանաչել են եւ դատապարտել են հայոց ցեղասպանությունը, այդ թվում իհարկե Միացյալ Նահանգներին։ Եվ դրանից ինչ է բխում, որ եթե մենք մեր ազգային հայեցակարգում ճանաչում ենք այդ երկրները մեր ռազմավարական գործընկերներ, թողնելով Ռուսաստանին մեր ռազմավարական
դաշնակից հանդիսանալու կարգավիճակը, մենք դրանով իսկ հիմք ենք ստեղծում դիվերսիֆիկացնելու մեր ազգային անվտանգության համակարգը, դիվերսիֆիկացնելու մեր ազգային անվտանգության միջոցները։ Դրա հիման վրա մեր անվտանգությունը կդառնար իսկապես անխոցելի, եթե մենք կարողանայինք համալրել այն միջոցառումները, այն հնարավորությունները, որոնք մեզ ընձեռնում է համագործակցությունը Ռուսաստանի հետ անվտանգային խնդիրների շուրջ, մեր դաշնակցությունը Ռուսաստանին, մեր Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների ամրապնդումը, համալրել երկուստեք փոխհամաձայնությունների միջոցով այն փոխհամաձայնությունների, որոնց շնորհիվ մենք հնարավորություն կարող ենք ստանալ օգտագործելու մեր սփյուռքի ներուժը մեր ազգային անվտանգության ամրապնդման համար։ Սա իմ ծրագրի անկյունակարարի խնդիրներից մեկն է, որպեսզի իսկապես մենք կարողանանք կյանքի կոչել ազգ-բանակ ծրագիրը, ազգ-բանակը դարձնենք կարգախոսից իրականություն և մեր ազգային անվտանգության ամրապնդման համար լրջագույն կրվան, որովհետև եթե ուրեմն հայաշատ համայնքներ ունեցող երկրները, ինչպիսիք են Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, արդեն այսօր նաև Գերմանիայում կա հայկական համայնք, այլ երկրներում եվրոպական հայկական համայնքներ կան, բայց առաջի հերթին իհարկե այս երկու երկրների մասին պետք է խոսել, եթե նրանք այդ երկրները ճանաչում են մեր ազգային ռազմավարության, ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգում որպես ռազմավարական գործընկերներ, ապա դրա հիման վրա հնարավոր կլիներ նրանց հետ երկկողմանի համաձայնություններ կնքել այն մասին, որպեսզի սովորական ուսումնական հաստատությունների հայկական դպրոցների կողքին և մեկտեղ այդ դպրոցների հետ միասին ստեղծվեն նաև Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում ռազմական ուսումնարաններ, ինչպես ասենք մեզանում կա Մոնթե Մելքոնյանի անվան ուսումնարանը, այնտեղ ստեղծվեն նմանատիպ ուսումնական հաստատություններ, որտեղ մեր սփյուռքի հայրենակիցները կարողանան տիրապետել ռազմական արվեստին և ինչու ոչ դրանից հետո նաև իրենց նվիրեն զինվորական մասնագիտությանը, դրա հիման վրա այդ շրջանավարտներից հնարավոր կլինի ստեղծել նաև հայկական գումարտակներ, հայկական դիվիզիաներ և անհրաժեշտության դեպքում, քանի որ այդ երկրները ճանաչվում են մեր ազգային ռազմավարության հայեցակարգում, կճանաչվեն մեր ռազմավարական գործընկերները, անհրաժեշտության դեպքում դրանց գործուղել Հայաստանի սահմանների պաշտպանության համար համապատասխան առաքելություն կատարելու։ Ինչու? Որովհետև մեծ հաշվով այհիմա շատ վեճեր են գնում, թե ինչ է մեզ տալու այն, որ Միացյալ Նահանգները ճանաչեցին ցեղասպանությունը։ Դա մեզնից է կախված, մենք պետք է կարողանանք կապիտալիզացնել այն որոշումը և այդ որոշումից բխող հնարավորությունները, որոնք ակնհայտ են, որովհետև եթե երկիրը ճանաչում է, որ ուրեմն մեր պապերին կոտորել են, մեր պապերին ենթարկել են ցեղասպանության, և այսօր 21-րդ դարում նույն այդ վտանգը, ցեղասպանության վտանգը, նույն
տեղահանումները Գահադրութից, Շուշիից տեղի են ունեցել մեր աչքերի քարվաճառից, մեր աչքի առջև արդեն 21-րդ դարում, այսինքն բնույթը այդ գործողությունների նույնն է եղել, դեպորտացիա եւ դեպորտացիայի պատրվակով զանգվածային սպանություններ, ինչ որ եղել է արդեն մեր օրերում, նույնն է եղել բնույթը այն գործողությունների, որոնք իրականացրել են նույն այն ուժերը, նույն այն գաղափարախոսության դրոշով, որի դրոշով նաև իրականացվել է 100 տարի առաջ 1.5 միլիոն հայերի ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում, եւ պատահական չէր, որ Էրդողանը Բաքվում զորահանդեսի ժամանակ վկայակոչում էր Ենվեր Փաշայի ոգին եւ Ենվեր Փաշայի հայտարարում էր, որ Ենվեր Փաշայի ոգին հոգին ցնցում է այդ պահին, երբ ընդանում է շքերթը, ռազմական շքերթը, ի նշան հայերի նկատմամբ արձանագրված հաղթանակի եւ ուրեմն հայերին հերթական անգամ խոցելու այդ գործողությունների առիթով, սա պատահական չէ, որովհետև ըստ էության նույն այդ վտանգը ուրվագծվեց նաև մեր օրերում, եւ եթե դա այդպես է, ուրեմն այն երկրները, որոնք ճանաչում են ցեղասպանությունը եւ դատապարտում են, եւ նաեւ արձանագրում են, որ ամեն ինչ անհրաժեշտ է անել, որպեսզի այդ իրադարձությունները, այդ ողբերգական իրադարձությունները չկրկնվեն նորից, այնինչ դրանք արդեն փաստորեն թեկուս ավելի, այսպես ասած, փոքր մասշտաբներով առայժմ, բայց եթե նույն ձեռագիրն է, եթե նույն գործողություններն են, ապա ոչ ոք չի կարող երաշխավորել, որ վաղը, մյուս օրը այդ նույն գործողությունները չեն կրկնվի արդեն այն նույն ծավալով, ինչպես եղել է 100 տարի առաջ։ Եվ սա չափազանց կարևոր է գիտակցել, եւ այս ամենը, այս նոր, այսպես ասած, բացահայտումները, որովհետեւ նորից եմ կրկնում, երբ ընդունվում էր անցած տարվա հուլիս ամսին, երբ ընդունվում էր դիմակայուն Հայաստանը փոփոխվող աշխարհում ռազմավարության, ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգը, այդ ժամանակ դրա կողմ քվեարկող եւ արտահայտվող իշխող ուժի եւ ոչ մի ներկայացուցիչ չէր գիտակցում, որ Թուրքիան կարող է անմիջականորեն մասնակից դառնալ մեզ սպառնացող արդեն այն ժամանակ, դա ակնհայտ էր պատերազմին։ Ուրեմն ենթադրվում էր, որ Թուրքիան կարող է օժանդակել Ադրբեջանին, բայց որ Թուրքիան ուղղակիորեն կներքաշվի ռազմական գործողություններին մեջ, այդ մասին եւ ոչ մեկը չէր ենթադրում, եւ այդ իսկ պատճառով այդ ռազմավարության հայեցակարգի տեքստում նման արտացոլումներ տեղ չեն գտել։ Այդ հարցի արտացոլումները տեղ չեն գտել։ Ուրեմն արդեն միայն այդ հանգամանքը դարձնում է անհրաժեշտ, անհապաղ քննարկել եւ ընդունել նոր հայեցակարգ։ Եվ այդ հայեցակարգում, ելնելով այն բանից, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցը պատերազմի ժամանակ հայտարարել էր, որ ինքը պետք է պահպանի չեզոքություն, քանզի Հայաստանը իր ռազմավարական դաշնակիցն է, բայց Ադրբեջանը եւ Թուրքիան իր ռազմավարական գործընկերներն են, այս իրավիճակում նաեւ, քանի որ ըստ էության մեր ազգային անվտանգության պաշտպանության գործում որևէ ձևով արտացոլված չէ, որևէ ձևով ամրագրված չէ Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի դերակատարությունը, որևէ ձևով ամրագրված չէ,
դրա համար բնականաբար մենք չենք էլ կարող ակնկալել եւ իրավունք էլ չունենք ակնկալել ակնկալելու ինչ որ օգնություն այն երկրների կողմից որոնք բարեկամ երկրներ են բայց որոնց վերաբերյալ մեր ազգային անվտանգության ռազմավարության պաշտպանության հիմնադրույթում որևէ արտացոլում որևէ արձանագրում գոյություն չունի ըստեյության նրանց դերակատարության վերաբերյալ թե ինչպիսի պետք է լինի նրանց դերը Ռուսաստանի վերաբերյալ կա բայց Ռուսաստանը երկիմաստ վիճակում էր որովհետև Ռուսաստանը վերջի շրջանում մերծացել էր Թուրքիայի հետ եւ նաեւ Թուրքիայի այսպես ասած միջնորդությամբ եւ ազդեցությամբ նաեւ Ադրբեջանի հետ այդ թվում նաեւ համագործակցում էր ինչի վերաբերյալ կան այսօր բազմաթիվ արձանագրումներ այդ թվում Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուի հայտնի գնահատականը որ համատեղ իրականացվեց օպերացիա որի շնորհիվ Ադրբեջանը կարողացավ վերահաստատել իր վերահսկողությունը այն տարածքների նկատմամբ որոնք առաջի պատերազմի ընթացքում դարձել էին ազատագրված տարածքներ, մեր բանակի կողմից ազատագրված տարածքների կարգավիճակ էին ձեռք բերել եւ անվտանգության գոտու նաեւ կարգավիճակ։ Եվ այստեղ է որ պարզ է դառնում, որ այս պայմաններում անխուսափելի էր այն ազգային ռազմավարության, որը ընդունվել է անցած տարի հունիս ամսին դիմակայուն Հայաստանը փոփոխվող աշխարհում այդ ռազմավարության հայեցակարգի ուրեմն շրջանակներում անխուսափելի էր Հայաստանի մեկուսացումը պատերազմի ընթացքում Հայաստանը լիակատար մեկուսացման պայմաններում հայտնվեց պատերազմական գործողությունների ընթացքում եւ այդ պայմանները բխում էին այն հայեցակարգից, որը որդեգրվել էր եւ այն իրավիճակից, երբ միայն մի երկիր է հանդիսանում մոնոպոլ, ուրեմն մոնոպոլ, այսպես ասած, պարտավորություններ ունի, մենաշնորային պարտավորություններ ունի ապահովելու Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ այս պայմաններում, քանի որ միայն Ռուսաստանն էր իր ուսերին կրում այդ պատասխանատվությունը եւ մյուս կողմից Ռուսաստանը հայտնվել էր երկիմաստ իրավիճակում երբ Ադրբեջանի հետ խորացնելով իր համագործակցությունը փաստորեն Ադրբեջանի հետ փոխհարաբերություններին տալով ռազմավարական գործընկերության որակ հաղորդելով ռազմավարական գործընկերության որակ զրկվել էր հնարավորությունից մեզ ցուցաբերելու լայնածավալ օժանդակություն Եվ որպես դաշնակից այդ պայմաններում եւ փաստորեն անթակույց որդեգրել էր չեզոք այսպես ասած մոտեցում այն պատճառաբանությամբ որ միայն այդ դեպքում հնարավորություն կարող էր ստանալ Ադրբեջանի համաձայնությունը համաձայնությունը իրականացնել խաղաղարար գործողություն խաղաղարար առաքելություն իսկ Ադրբեջանի համաձայնությունը ձգտում էր ստանալ որովհետև Ադրբեջանին դիտում էր որպես ռազմավարական գործընկեր եւ առանց Ադրբեջանի Բաքվի համաձայնության այդ խաղաղարար գործողությունները չէր կարող իրականացնել քանի որ դիտում էր Ադրբեջանին որպես իր ռազմավարական գործընկերը այդ իրավիճակում մենք փաստորեն հենց մեր ազգային ռազմավարության հայեցակարգում ամրագրված դրույթների պատճառով, այո, հենց այդպես էլ ասեմ, պատճառով հայտնվեցինք մեկուսացման մեջ, այսինքն այն ռուսի ասած զաշտո բարոլիս նատո նապարոլիս, այսինքն այն ինչը մենք ամրագրել էինք այդպես էլ եղավ, այսինքն մեծ հաշվով մենք կարող էինք ակնկալել միայն օգնություն Ռուսաստանից ռազմական օգնություն, միջամտություն, Թուրքիան միջամտել էր իօքուտ Ադրբեջանի, բացահայտորեն ներգրավել էր, մենք կարող ենք ակնկալել, եթե հիմնվենք մեր ազգային ռազմավարության վրա, միայն ակնկալել
օգնություն Ռուսաստանից, ռազմական օգնություն, բայց որի այդ օգնությունը բացառվում էր, քանի որ ուրեմն իմ կողմից նշված հանգամանքների պատճառով։ Այս ամենը մեր վերնախավը քաղաքական չէր հաշվարկել։ Բնականաբար սա պետք է աներ քաղաքական ղեկավարությունը, սա պետք է աներ մեր դիվանագիտությունը, մեր դիվանագիտական գերատեսչությունը նախորոք, սա պետք է ամրագրված լիներ այս իրավիճակի ստեղծման հնարավորությունը եւ մեր կողմից այդ իրավիճակին դիմակայելու միջոցները պետք է ամրագրված եւ նախատեսված լինեին մեր ազգային ռազմավարության հայեցակարգում։ Այնտեղ հստակ պետք է ամրագրված լիներ, թե ինչ մենք ինչ կարող ենք անել եւ ինչպես պետք է դիմակայենք Թուրքիայի կողմից մեր դեմ ռազմական գործողությունների ձեռնարկմանը, որովհետեւ այդպիսի ռազմական գործողություններ համատեղ Ադրբեջանի հետ տեղի ունեցան, բայց մեր վերնախավը պատրաստ չէ դրան եւ ազգային ռազմավարության մեր հարցակարգում նույնիսկ մենք նախադասություն չկա, թե ինչպես մենք պետք է դիմակայենք այդպիսի վտանգին։ Ուստի այսօր մեղադրել գեներալներին, մեղադրել ուրեմն մեր բանակին, որ նա պատրաստ չէ կրվելու միանգամից եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ ուրեմն Պակիստանից եւ Իգիլից վարձված ահաբեկիչների դեմ, այսինքն 4 այսպիսի ուժերի դեմ միանգամից մեղադրել դրանում մեր բանակին, մեր գեներալներին այն պայմաններում, երբ հուլիս ամսին ընդունվել է ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգը, եւ այդ հայեցակարգի տեքստում նախատեսված չէ այս սպառնալիքին դիմակայելու, նախատեսված չեն այս սպառնալիքին դիմակայելու ուղիները, միջոցները։ Եվ հիմա այդ ամենը հաշվի առնելով հրաժարվել, հրավիրել արտահերտ նստաշրջան եւ այս իմ առաջարկությունները ամենայն լրջությամբ քննարկել, նշանակում է հանցագործություն կատարել մեր ժողովրդի, մեր ազգի, մեր հայրենիքի դեմ։ Ես ամենայն պատասխանատվությամբ դա հայտարարում եմ, որ դա նշանակում է հանցագործություն կատարել։ Հայաստանի քաղաքագետների միությունը մերժելու է իմ քայլականների ընտրություններին, եթե դրանք չկատարեն այս մեր պահանջը։ Մերժելու է, այսինքն կազմակերպած քարոզելու է, որպեսզի ոչ ասեն, մերժեն, որտեվ ես արդեն անցնում եմ այս ընտրությունների հարցին, այս ընտրությունների ձևակերպումները շատ տարօրինակ են։ Դրա մասին մենք իհարկե կխոսենք հաջորդ հաղորդման ժամանակ, այս մեր քննարկում ես չեմ ուզում ծանրաբեռնեմ նաև այդ հարցով, բայց այստեղ ասում եմ ընդամենը հետևյալը։ 6 ամիս անցել է, ես անընդհատ ասում եմ, կրկնում եմ, որ անհրաժեշտ է նայել այդ ազգային ռազմավարության հայեցակարգը, որը ընդունվել է հուլիս ամսին, ընդունել նոր հայեցակարգ, այդ հայեցակարգը համարել, որակել որպես մեծ սխալ, ինչու, որովհետև այն ինեն չարտարացրեց, այդ հայեցակարգում չէր արտացոլված այդ իրավիճակը, ուրեմն անպայման նոր հայեցակարգում ճանաչել այն երկրներին, որոնք ընդունել են եւ դատապարտել են հայեց ցեղասպանությունը, ռազմավարական գործընկերներ, ուրեմն ամրագրել, որ մեր արտաքին հարաբերությունների գերատեսչությունը, պաշտպանության նախարարությունը, պաշտպանության գերատեսչությունը ուրեմն պարտավոր են անմիջապես սկսել բանակցություններ համապատասխան այդ երկրների համապատասխան գերատեսչությունների հետ, որպեսզի մշակեն այդ կարգավիճակից բխող, այդ երկրների կարգավիճակից բխող, մեր ռազմավարական գործընկերներ հանդիսանալու կարգավիճակից բխող համատեղ գործընկերային ծրագրեր։ Այդ գործընկերային ծրագրերը պետք է լինեն իրենց ինտենսիվությամբ, իրենց կարևորությամբ, իրենց խորությամբ ոչ պակաս, քան Ադրբեջանի եւ Թուրքիայի, ՆԱՏՕ-յական Թուրքիայի, այդ էլ ասեմ, ՆԱՏՕ-յական Թուրքիայի հետ ռազմական
այսպես ասած համագործակցությունը, ինչու, որովհետև այդ ուրեմն պաշտպանական խնդիրների շուրջ համագործակցությունը պարզ հստակ, ինչու, որովհետև այս նոր իրավիճակին, երբ Թուրքիան հայտնվել է մեր տարածաշրջանում, արդեն եւ այստեղ համատեղ Ադրբեջանի հետ սպառնում է հայկական հայերի անվտանգությանը, այս նոր իրավիճակում, մեզ անհրաժեշտ է, համապատասխան հակակայլեր, համապատասխան հակակայլերի հնարավորություն ստեղծել։ Իսկ այդ հնարավորությունը կարող է ստեղծվել միայն մի դեպքում, եթե մենք հստակ ամրագրենք, որ մենք պետք է ամրացնենք, ընդլայնենք համագործակցությունը Ռուսաստանի հետ։ Դա Ռուսաստանը եղել է եւ մնալու է մեր ռազմավարական դաշնակիցը։ Շատ ճիշտ է, որ քննարկվում է նաեւ այն հարցը, որպեսզի Սյունիքում ստեղծվի նոր ռազմական հենակետ, ուրեմն ռուսական ռազմական հենակետ համատեղ մեր զինված ուժերի հետ։ Քննարկվում են մեր բանակի վերականգնման ծրագրեր համատեղ Ռուսաստանի հետ, բայց դա, ինչպես ցույց տվեց այս պատերազմը եւ դրա արդյունքները, բավարար չէ, դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար քայլեր են, անհրաժեշտ է դիվերսիֆիկացնել, անհրաժեշտ է հասնել նրան, որ բոլոր պարագաներում, թե ինչպես էլ ընթանան, այսպես ասած, փոխհարաբերությունները Ռուսաստանի եւ Թուրքիայի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ, մենք մեր ազգի անվտանգությունը, հայ ժողովրդի գոյությունը չենք կարող կախման մեջ դնել Ռուսաստանի եւ Թուրքիայի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններից։ Վաղը լավ կլինեն դրանք, ավելի կխորանան, ավելի կմերծենան, օրինակ Դուգինը ասում է, որ այսուհետև Ադրբեջանը պետք է դառնա Ռուսաստանի, Ալեքսանդր Դուգինը, հայտնի տեսաբան, փորձագետ, հայտարարում է, որ իր կարծիքով այսուհետև ոչ թե Հայաստանը պետք է դիտվի որպես Ռուսաստանի ռազմավարական դաշնակից, այլ Ադրբեջանը պետք է դիտվի Ռուսաստանի կողմից որպես Ռուսաստանի ռազմավարական դաշնակից, իսկ Հայաստանի կարգավիճակը պետք է նվազեցվի եւ դիտվի որպես, Հայաստանը դիտվի որպես պարզապես դաշնակից, ոչ թե ռազմավարական դաշնակից, այլ Ռուսաստանի ռազմական դաշնակից, ոչ ավել, ոչ պակաս։ Այսինքն, անհրաժեշտության դեպքում, եթե ռազմավարական դաշնակից չէ, այդ կարգավիճակն էլ կարող է վերանայվել։ Մենք պետք է ի վերջո հասկանանք, որ մեր ազգի գոյությունը, որը 5000 տարիների եւ ավել պատմություն ունի, ամենահինավուրց ազգն է երկիր մոլորակում, մեր ազգի գոյությունը չի կարելի կախման մեջ դնել երրորդ պետությունների միջև եղած փոխհարաբերություններից։ Ուստի մենք պետք է անպայման համալրենք Ռուսաստանի հետ մեր, ուրեմն, ազգային անվտանգության ամրապնդման բնագավառում հարաբերությունների խորացումը փող լրացնենք նաև այն երկրների հետ, որոնք ճանաչել են եւ դատապարտել են հայերի ցեղասպանությունը, եւ հետեւապես այդ երկրների վերնախավերը գիտակցում են այն վտանգները, որոնք գոյություն ունեն Հայաստանի Հանրապետության համար Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից այս աշխարհակաղակական բարդ իրավիճակում, այդ երկրների հետ մենք պետք է երկուստեք գետնի վրա ամրապնդենք մեր ռազմաքաղաքական հարաբերությունները եւ այն միջոցառումների համատեղ իրականացման հնարավորությունը ստեղծենք, որոնց շնորհիվ մեր բանակը արագ կարող է վերականգնվել, որովհետեւ համար առաջի խնդիրը մեր բանակի արագ վերականգնումն է։ Եվ այստեղ մենք պետք է նաև
հաշվի առնենք այն, որ այս երկրների հետ համապատասխան շփումների, մասնագիտական շփումների, մեր ռազմատեխնիկական հարցերի շուրջ շփումների եւ նորագույն սպառազինությունների տրամադրման առումով եւ այլ կարգի շփումների համար անհրաժեշտ է, որպեսզի մեր ազգային ռազմավարության, ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգում մտնեն անհրաժեշտ փոփոխություններ եւ ոչ միայն փոփոխություններ, ընդունվի նոր հայեցակարգ, նոր հայեցակարգ, ինչը ցույց կտա նաեւ աշխարհին, որ մենք իսկապես չենք հաշտվում այն իրավիճակի հետ, որում հայտնվեցինք պատերազմի 44 օր տևած պատերազմի ընթացքում. Մենք իսկապես հայտնվեցինք կատարյալ, հայտնվեցինք 100%-անոց մեկուսացման մեջ։ Մենք ըստ էության, եթե Ադրբեջանը կարողացել էր իսկապես իր դաշնակիցների լիաթոք օժանդակությունը ստանալ, ոչ միայն մասնակցությունը ներքաշվել էին պատերազմում, մենք ցավոք սրտի այլ իրավիճակ տեսանք, մեր պարագայում մենք հայտնվեցինք իսկապես մեկուսացման մեջ, եւ դա անհրաժեշտ էր նախատեսել, իմանալ, մեր քաղաքական վերնախավը պետք է գնա այս ընտրությունների ընթացքում եւ պատասխան տա այն բանի համար, որ այսօրվա քաղաքական վերնախավը, որ այդ վտանգը, որը հուլիսին է ընդունվել, չէ, այն ժամանակ, երբ արդեն այդ համատեղ զորավարժությունները իրականացվում էին մեր սահմանների ամբողջ երկայնքով, Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից համատեղ զորավարժություններ էին իրականացվում։ Տեսեք, Զելինսկին այսօր ամբողջ աշխարհով մեկ աղաղակում է, որ Ռուսաստանը զորքեր է կուտակում, տեղաշարժեր է կազմակերպել իր սահմանների երկայնքով, բայց մեզանում դա տեղի էր ունենում ոչ թե օրերի, նույնիսկ շաբաթների ընթացքում, ամիսների ընթացքում, այդ իրավիճակը, այդ պերմանենտ զորավարժությունները մեր սահմանների վրա իրականացվում էին հուլիս, օգոստոս ամիսներին։ Էլ չեմ ասում, որ Տավուշի, այսպես ասած, իրավիճակը, երբ որ փորձ արվեց մեզ ըստ էության փորձ արվեց կազուս բելի ստեղծել ապագա պատերազմ հրահրելու նպատակով, կազուս բելի ստեղծել, այսինքն մի իրավիճակ, երբ իրենք կարողանան աշխարհակաղակական կենտրոններին համոզել, որ այդ պատերազմը իրենց համար անհրաժեշտ հակակայլ է եւ նպատակ է հետապնդում իբր իրենց տարածքային ամբողջականության վերականգնման համար։ Այսօր ասեմ, որ ոչ մի երկիր առ այսօր չի դատապարտել Ադրբեջանի ագրեսիան եւ չի դատապարտի, քանի դեռ մենք ինքներս չենք ընդունել, որ մենք մեր ուրեմն ազգային անվտանգության համակարգը կառուցել ենք այնպես, որ անխուսափելիորեն պետք է հայտնվեինք մեկուսացման մեջ։ Մեր ազգային անվտանգության համակարգը այդ ըստ էության կարծես հատուկ կառուցվում էր այնպես, մեր անվտանգության համակարգը այնպիսին էր, որ պետք է որ հենց բերեր այդ մեկուսացմանը։ Հիմա տեսեք, իմ այս ծրագիրը, երբ ես առած քաշեցի, եղան առաջարկություններ մի շարք կուսակցությունների կողմից, բայց ոչ թե իմ ծրագիրը պաշտպանելու ուղղությամբ, ես կոչ եմ անում նրանց պարզապես պաշտպանել իմ ծրագիրը, նոր հայեցակարգի ընդունման ծրագիրը, ինչը համապատասխան հիմքեր կստեղծի իմ ազգ բանակ ծրագրի իրականացման համար, բայց քաղաքական մեր կուսակցությունները գնում են այլ ճանապարով, թվում է թե ավելի կարճ, բայց այդ ճանապարհը արդյունավետ չի լինելու, հաստատ։ Այսինքն, օրինակ, հայտարարվում է, որ անհրաժեշտ է, որպեսզի մենք բանակցենք Միացյալ Նահանգների հետ, որ նրանք ստանձնեն մեր ազգային անվտանգության երաշխավորի դերակատարություն։ Ինչը, իհարկե, հակասում է մեր հարաբերություններին Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը մեր ազգային անվտանգության երաշխավորն է, բայց խոսք պետք է գնա այդ դերի փողլրացման մասին, ինչպես Ադրբեջանը իր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի հետ փող լրացնում է ռազմավարական դաշինքով
Թուրքիայի հետ, այնպես էլ մենք մեր ռազմավարական դաշինքը Ռուսաստանի հետ պետք է փոխ լրացնենք մեր ռազմավարական գործընկերությամբ այն երկրների հետ, որոնք ճանաչել և դատապարտել են հայերի ցեղասպանությունը։ Առաջի հերթին, այո, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, որտեղ ամենահոծ հայաշատ համայնքներն են։ Եվ այստեղ, իհարկե, անհրաժեշտ է, որպեսզի մենք այդ հարաբերությունները չհակադրենք Ռուսաստանի հետ ամենախորը ռազմաքաղաքական դաշինքային հարաբերությունների, որովհետև մենք ժամանակակից աշխարհում տեսնում ենք, որ նույնանման բարդ իրավիճակում գտնվում է այսօր Իսրայելը, նա էլ է շրջապատված, բայց Իսրայելը երբեք չի հայտնվել քաղաքական մեկուսացման մեջ, այն ժամանակաշրջաններում, երբ պարբերաբար սրվել են հարաբերությունները հարևանների հետ, ինչու, որովհետև Իսրայելի դեպքում հաջողվում է համադրել ամենալավ հարաբերությունները Ռուսաստանի հետ, Իսրայելի Ռուսաստանի հետ և հարաբերությունները Իսրայելի արևմուտքի հետ։ Այս և Իսրայելի այդ աշխարհակաղաքական դիրքը, դիրքում միակ ճիշտ քաղաքականությունը հենց դա է, ինչպես և մեր Հայաստանի աշխարհակաղաքական դիրքը թելադրում է նմանատիպ մոտեցում, ինչ վերաբերվում է այս պատերազմի արդյունքների ամփոփմանը և այս արդյունքների քննարկմանը ազգային անվտանգության ամրապնդման տեսանկյունից, ապա այդ քննարկումը, եթե տեղի չունենա մինչև ազգային ժողովի ընտրությունները, ես կարծում եմ, որ ոչ մի քաղաքական ուժ բարոյական իրավունք չունի գնալու այդ ընտրություններին, որտեղ այն ընտրությունները արտահերթ, որոնք պետք է տեղի ունենան առանց քաղաքական ուժերի, բոլոր ուժերի մասնակցությամբ նոր ազգային ռազմավարության նոր հայեցակարգի մշակման խնդրի լուծումը, առանց այդ խնդրի լուծման գնալ ընտրությունների, դա նշանակում է խաբել մեր ժողովրդին, մոլորության մեջ գցել մեր ժողովրդին և անցկացնել ընտրություններ միայն նեղ խմբագային, նեղ կուսակցական շահերի բավարարման համար։ Սա կլինի հանցագործություն։ Ես պնդում եմ մեր առաջարկությունը, իմ առաջարկությունը, Հայաստանի քաղաքագետների միության առաջարկությունը և հաջորդ քննարկումը նվիրված է լինելու այս ընտրություններին։ Ես հույսով եմ, որ մինչև հաջորդ քննարկումը մեկ շաբաթից, հաջորդ շաբաթ օր, որոշակի արձագանքներ կլինեն։ Ես նորից ասում եմ, կոչ եմ անում այն կուսակցություններին, որոնք խոսքը գնում է, օրինակ, կառուցողական կուսակցությունը, իմ լավ բարեկամ, ասեմ նաև մեր քաղաքագետների, մեր լավ անվանի քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը առաջարկում է Ֆրանսիայի հետ բանակցություններ սկսել, որպեսզի նա Ֆրանսիան երաշխավորի Հայաստանի անվտանգությունը։ Սա պետք է հիմնավորում ունենա մեկ, երկրորդը երաշխավորը մեկն է, բայց գործընկերները ազգային անվտանգության, ռազմավարության իրականացման հարցում գործընկերները կարող են լինել բազմաթիվ և մեզ համար այսօր այս ցեղասպանության, մեր ուրեմն օրերում ցեղասպանության, Միացյալ Նահանգների կողմի, նախագահի կողմի ճանաչման մասին հայտարարության կապիտալիզացման հնարավորությունը հենց դա է, որպեսզի Միացյալ Նահանգները, որ ճանաչել են հայոց ցեղասպանությունը, ինչպես նաև Ֆրանսիան և մյուս երկրները, բոլորը միասին հավասար ճանաչվեն Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերներ։ Դրանով մենք նաև վերահաստատենք այն, որ մեր արտաքին քաղաքականության օրակարգում ցեղասպանության ճանաչման և դատապարտման հարցը մնում է ոչ թե որպես պատմական
այսպես ասած հիշողություններին պատմական հիշողությանը տուրք տալու անհրաժեշտություն, այլ մնում է մեր օրակարգում է այդ հարցը որպես ակտուալ խնդիր, մեր ազգային անվտանգության ամրապնդման ակտուալ խնդիր, դրա համար է մնում ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման խնդիրը մեր արտաքին հարաբերության, արտաքին քաղաքականության օրակարգում, բայց որպեսզի ամրապնդվի այդ դերը, այդ խնդրի մեր ազգային, մեր արտաքին քաղաքականության օրակարգում պետք է անպայման այն արտացոլումը գտնի, պատշաճ արտացոլումը գտնի մեր ազգային անվտանգության ռազմավարության հայեցակարգում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Եթե իմ այս ելույթը չափից ավելի զգացմունքային էր, ներողամիտ եղեք, բայց առաջի հերթին ուշադրություն դարձրեք այն հանգամանքի վրա, որ այն այդ զգացմունքայնությունը ընդամենը ձևն էր, իսկ հիմքում ընկած է լուրջ կոնցեպտուալ մոտեցում մեր ազգային անվտանգության ամրապնդման խնդիրներին։ Շնորհակալություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։